Ամերիկացի կոնգրեսական Բրեդ Շերմանն առաջարկել է Ադրբեջանից պահանջել անհապաղ ազատ արձակել բոլոր հայ գերիներին։ Այս մասին հայտնում է Ամերիկայի Հայ Դատի հանձնախումբը։ Ներկայացուցիչների պալատի արտաքին գործերի կոմիտեում նա առաջարկել է փոփոխություն կատարել Ներկայացուցիչների պալատի դիվանագիտական ծառայության մասին օրենքում, որը կոչ է անում Ադրբեջանին անհապաղ եւ անվերապահորեն ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին եւ քաղբանտարկյալներին։ Քաղաքական գործիչը հիշեցրել է Լեռնային Ղարաբաղում, որտեղ հայերն ապրել են 2000 տարի, Ադրբեջանի ռազմական ագրեսիայի, ավելի քան 100 հազար բնակիչների էթնիկ զտման, հայ գերիների նախկինում արձանագրված մահապատժի դեպքերի մասին, որոնց նյութերը տարածվել են համացանցում։ Հաշվի առնելով դա, չափազանց կարևոր է, որ ԱՄՆ-ն Բաքվից պահանջի անհապաղ ազատ արձակել բոլոր գերեվարված հայերին, ասել է նա Ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում։ Շերմանը նաև նշել է, որ պատանդների ազատ արձակումն ուղղակիորեն կապված է Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանն ուղղված ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ջանքերի հետ։ Առաջարկը պաշտպանել է հանձնաժողովի նախագահ հանրապետական Բրայան Մաստը։ Այժմ սպասվում է այդ փոփոխության անվանական քվեարկությունը։ Ընդունման դեպքում նախագիծը կներկայացվի Ներկայացուցիչների պալատի քննարկմանը։